Այն մոդելները սոցիալական բնակարանների, որոնք մենք ուսումնասիրում ենք որպես հաջողված եւ փորձում ենք տեղայնացնել, դրանք ներառական մոդելներն են։ Այսինքն այն մոդելները, որոնք իսկապես որպես նպատակ ունեն տուն բոլորի համար գաղափարը, եւ հենց սա է, որ թույլ է տալիս խուսափել տարբեր տեսակ ստիգմաներից, հա, տներ փախստականների համար կամ տներ տեղահանվածների համար, տներ աղքատների համար կամ որևէ խմբի համար, պայմանավորված իրենց եկամտով, իրենց ազգությամբ կամ իրենց կրոնով։ Հիմա մեր կազմակերպությունը HFX-ը ներգրավված է մի գործընթացում, որը ուղղված է Հայաստանում այդպիսի մի ներառական մոդելի ներդրմանը, եւ իհարկե սրա շարժառիթը եղավ Արցախյան վերջին պատերազմը եւ դրանով պայմանավորված այդ լայնածավալ տեղահանությունը, ու հենց այդ իրական խնդիրներն են, որ այս գործընթացն էլ իրական դարձրեցին, հա, որ հասել ենք այն փուլին, որին որ արդեն հասել ենք։ Մեր մոդելը իր արմատներով գնում է